երկու հոգի պահել են թևերից հայրիկի ու արդեն սկսել են երկաթներով ու չգիտեմ իրանց ձեռի գործիքներով հարվածել հայրիկիս ծանր մարմնական վնասվածքներ են հասցրել ուրեմն քթի շրջանում կոտրվածքներ քթի շրջանում վիրահատություն են արել երկաթները 3 են հանել ականջի մոտ կտրված կարեր են տվել ուսի մասերը ամբողջ ինքը մարմնական ու շատ թույլ վիճակում է արյուն է կորցրել հիմա 3 ինքը եկավ չկարողացավ կանգնել ուշագնաց եղավ նորից հիվանդանոց նորից սիստեմաներ ուրեմն ես ասեմ որ կեղծ ցուցմունքների ասեք ձեր հորանուն ազգանունը Պողոսյան Վարդևան Հրայրի ուրեմն ես կեղծ ցուցմունքների համար էլի ցուցմունքները ով ովքեր են տվել ուրեմն այո կարող եմ ասել Ալիկ Մխիթարյանը մի րոպե Ալիկ Մխիթարյանը տվել է կեղծ ցուցմունք որը որ ես փաստում եմ ու հավաստիացնում եմ որ այդ պահին Ալիկ Մխիթարյանը այդ պահին այդտեղ չի եղել եկել է շատ ավելի ուշ ու ես դպրոցի մոտակայքում եմ ապրում արդեն իմ աշխատանքային ժամը ավարտվել էր ես գնում եմ այդ ժամանակ եմ տեսել Ալիկ Մխիթարյանը Արգել է հեռուստադիտողներ այս պայն գյուղացիներից մեկը ցուցադրում է վնասվածքներ ստացած Զարթոնցուն Պողոսյանի նկարներն են վիրահատությունից Վարդան Պողոսյանի նկարներ Այո Ես բոլորը կարող եմ ցուցադրել Վատ է շատ դրա համար չկարողացավ Գիտեք ինչպես է վնասվածքներն ստացել պարոն Պողոսյանը Ինչպես որ նշեց Իրինա Պողոսյանը ավելացնելու ուրիշ չունեմ ինչ ասեց համապատասխանում է իրականությանը անձամբ ես եղել եմ բաժանողի կարգավիճակում փորձել եմ երկու կողմերին էլ հանդարտեցնել բայց քանի որ եղել եք տարածքում այդ դեպքի կրակոցները եղել են անմիջապես իմ ոտքերի տակ 3 անգամ կրակել է ես 2 անգամ կրակելուց հետո մտածեցի որ դա որսորդական հրացան է փորձեցի գնալ վերցնել ձեռքից քանի նորից չի զարժատարել երրորդ կրակոցից հետո արդեն սկսեցին հարվածները ձեր անազգանունը կասեք Սահակյան Սեյրան միջև կրակոցը ժողովուրդը երբեք մտադրություն չունեցել խմբովի հարցակվել իրենց տան վրա ես ասում եմ դա ամենայն պատասխանատվությամբ ոստիկանը իմ կողքի հետ կապիտան ինչու այդ միջադեպը եղավ տան շրջակայքում ինչ կասեք չեմ կարող ասել բայց միջև իրենց միջադեպը ինչից առաջացավ այդ միջև հողամասին հասնել է իրան ինքը տան ետնաբակից 3 անգամ կրակել է բայց եթե հանգարց մոտ ուշադիր նայեն կադրերը հետևություն անեն մոտ 30 վայրկյան 25-ից 30 վայրկյանի ընթացքում ֆիքսված է կադրերը որ ոչ մեկ չի հարձակվել խմբովի կրակոցից հետո բոլորը հարձակվեցին Շատ լավ խնդրեմ դուք համեցեք այստեղ մենք Factor TV ուղիղ եթերում ենք ձեր անազգանունը կասեք Պողոսյան Սուրեն Դուք այսօր դատախազության ներկայացուցիչների հետ հանդիպմանը ներկա եք եղել այստեղ Ոչ, ես ներկա չեմ եղել Պնդում են, որ համաձայնություն է ձեռք բերվել, այսինքն դատախազությունից խոստացել են որոշակի լուծում տալ Հրայր Պողոսյանի ազատության Ոչ թե որոշակի Հրայր Պողոսյանը պետք է ազատ արձակվի որովհետև նա ոչ մի հանցագործություն չի գործել այսօր վաղը մենք ոչ մի բան չենք անելու մյուս օրը եթե Հրայր Պողոսյանը ազատ չարձակվեց մենք գնալու ենք հստակ եւ կտրուկ քայլերի Դադարեցնում եք բողոքի ակցիա Դադարեցնում ենք մենք ունենք թղթաբանական աշխատանքներ ես կզբաղվեմ դրանով կներկայացնեմ մեր թղթաբանական process-ները համապատասխան մարմիններին Մինչև վաղը կսպասենք Չեմ ասեմ Ինչ է համեմատ նախ քանի օրա հանդուրժում ենք որ ինքը առանց որևէ բանի գտնվում է այդտեղ ու հիմա իր մարմինի վրա հետքեր կան ինքն էլ է վնասված քաշքրտուկից ինքն էլ է վնասվել դրանից ձեռքերը այդ օգնություն ցույց տալու բոլոր բորբոքված է կարող է փաստել կինը նաև որովհետև բժշկ օգնություն ստացել է ոչ մի օգնություն ինքը չի ես չգիտեմ ես տեղյակ չեմ ընդհանրապես չենք տեսել տեղյակ չենք ինքն օգնություն ստացել է թե չէ դրա համար ես պահանջում եմ որ մի րոպե անգամ ինքը չմնա քանի որ կալանքի մնում են միայն մեղավորները միայն մեղսավորները իսկ ինքը ոչ մի գործ չի արել ոչ մի Ձեր եղբայրը ինչ վնասվածքներ է ստացել այդ միջադեպի արդյունքում ինչ է քերծվածքներ կինը տեսել է որ ինքը չի տեսել ուղակի տեսավ
ուրեմն ինքը ասել, մի րոպե, ինքը շոր չի ունեցել իր հաքը, ինքը քնած տեղից է վեր կացել։ Հետո կինը բերեց ինչ որ բլուսկա հագավ, մինչև քերծվածքներով, ճղված ձեռքերը, վնասվածքները, ես չգիտեմ, տեսել է արյունով, արյուն կար, հիմա թե ինչ էր այդ արյունը չգիտենք։ Մեղավոր չի, ես ականատես եմ եղել դպրոցի հայաթում, ամենասկիզբը ես եմ կանգնած եղել, դաժե պահակը ինձ խփել է, իմ տղային խփել է, բայց իրան խփող չի եղել, ինքն իրան անգ է, իրան հարվածող չի եղել, թող սուտ ոչ մեկի անունը չտան, ինքը խփեց, ինքը ընկավ, հարվածը կպել առաջինը իմ ուսին, կողքիս հարևանուհուն գցել են ջուրը, տղայիս են կպել, հետևից տղաս վազելով եկավ տղայիս խփին ու ինքը ընկավ, ասում եմ չանեն ցավը, իրա չանեն օգնություն ցույց տալուց է, լեզուն բռնելուց սենց որ սխմել են, իրա չանեն դրա մարա ցավում, սուտ բաներ են ասել իրա հորը, հայրն էլ տրթված գնացել է իրանց տանը անդամները իդեպ ասեմ, որ ոչ մի բողոք չունեն, մի րոպե, ոչ մի բողոք չունեն, ես անձամբ խոսել եմ, որովհետև իրանք էլ Դպրոցի օպերատորի ում նկատմամբ բռնության համար օպերատորի եղբայրը դպրոցի պահակն է, մայրը դպրոցի գլխավոր հաշվապահն է, իրանք ոչ մի բողոք չունեն, նույնիսկ շնորհակալություն հայտնեցին հրայրին, որ օգնել է իրանց երեխայի կյանքը։ Շատ լավ, այսօր դադարեցնում եք բողոքի ակցիան եւ երբ որ դեպքում, այսինքն կվերսկսեք այդ բողոքի ակցիան եւ ավարտելով հիշեցնենք ձեր պահանջները հեռուստադիտողին։ Մենք արդարադատությանը հավատում ենք, սպասում ենք 2 օր։ Եթե ճիշտ որոշում չկայացրեցին, մենք նորից կսկսենք մեր գործողությունները։ Եթե ոչ այսօր երեկոյան, վաղը անպայման հրայրը տանը լինի։ Թե չէ ես անձամբ խոստանում եմ ծայրահեղ քայլերի կգնամ ու բոլոր այն մարդիկ, ովքեր սուտ ցուցմունք են տվել, անպայման պատասխանատվության են ենթարկվելու դատավորի հետ միասին, մեր Արմավիրի մարզի քննիչի հետ միասին, որոնք կեղծում են ու սխալ մեղադրանքներով, ես չգիտեմ, Արմավիրի մարզի երիտասարդության մեծամասնությունը տուժվել են իրանց պատճառով։ Ես կարող եմ փաստել դա ու կարող եմ ասել կեղծ ցուցմունքներ տվողից ասեցի ու կիսատ մնաց Ալիկ Մխիթարյանը, որը որ դեպքի պահին չի եղել ու ցուցմունք է տվել։ Հետո եկելը ու ծեծ կրտուկ հասարկել իմ դրամ բակում, որովհետև դպրոցի փողոցում եմ ապրում։ Հայ հոյանքներ, վիրավորանքներ ու ինքը կեղծ ցուցմունք ան։ Գյուղի բնակիչներից է։ Գյուղի բնակիչներից չի։